Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Ալեքսանդր Գրուշկոն ասել է, որ Դոնբասում ռազմական ատու գործողության ֆոնին ՆԱՏՕ-ի հետ իրական բախումների վտանգ է առաջացել։ Ռուսաստանի փոխարտգործնախարարի խոսքով Մոսկվան ակնկալում է, որ Դաշինքը չի սրվի իրենց դեմ և կխուսափեն ակամարտության բռնկումից։ Ռիսկերը Ռուսաստանի և ՆԱՏՕ-ի բախումների մեծ են։ Այս ամենը շատ վտանգավոր է։ Երաշխիքներ չկան, որ միջադեպեր չեն լինի, ասել է Գրուշկոն։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էլ մեղադրել է Արևմուտքին, նշելով, որ Վլադիմիր Զելենսկին առանց աչքը թարթելու խախտում էր Մինսկի համաձայնագրերը, իսկ Արևմուտքը չէր ուզում Կիևին խելքի բերել։ Զելենսկին ոչինչ չարեց սեփական ժողովրդի դեմ շարունակվող արյունահեղ պատերազմը կանխելու համար։ Նա ըստեյության ստում էր, խոստանալով կարգ ու կանոն հաստատել, երբ Դոնբասի ներկայացուցիչների հետ բազմաթիվ համաձայնագրեր էին ստորագրում, ասել է Լավրովը։ Նա ավելացրել է, որ 8 տարի շարունակ ռուսական կողմը փորձել է խղճի խայթ արթնացնել Արևմուտքի մոտ ու խելքի բերել այդ ռեժիմի կրողներին, որոնք ձեռք են բերել ուլտրացայրահեղական ու նեոնացիստական բոլոր գծերը, սակայն Արևմուտքը ոչինչ չարեց։ Ռուսաստանի միջուկային զենք կիրառելու սպառնալիքներին ի պատասխան ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է. «Երկար տարիներ մեծ աշխատանք է արվել, այդ թվում սառը պատերազմի դարաշրջանում, որպեսզի համոզվենք, որ չենք մոտենա միջուկային անդունդին»։ Բլինքենի խոսքով ԱՄՆ և Ռուսաստանը լինելով միջուկային տերություններ, պատասխանատու են նրա համար, որ լարվածությունը միջուկային զենքի կիրառման չհասնի։ Հայաստանում այս օրերին շրջանառվում են տեսակետներ, թե ուկրաինական պատերազմում Ուկրաինային աջակցության Բաքվի քաղաքականությունը պետք է Ռուսաստանի մոտ առաջացնի Արցախի այն տարածքների ապաբեռնազավթման ցանկություն, որոնք 44-օրյա պատերազմի հետևանքով անցել են ադրբեջանական վերահսկողության տակ։ Ավելորդ է ասել, որ այդ տարածքները ապաբեռնազավթված տեսնելը յուրաքանչյուր հայի ցանկությունն է, բայց մի բան է ցանկությունը, մեկ այլ բան իրական քաղաքական, ռազմաքաղաքական իրադարձությունը և հեռանկարները։ Իսկ հասարակություններն ու պետությունները պետք է ապրեն ու գործեն ըստ իրողությունների, այլ ոչ ըստ ցանկությունների, որովհետև երկրորդ տարբերակը բերում է իրականության միֆականացման, իսկ վերջում այդ միֆերը փշրվում են, բախվելով իրականությանը, նշում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Հարց է առաջանում, ինչու Հայաստանի հանրությանը սնուցել հերթական միֆերով, առաջ քաշելով մտքեր, թե Ռուսաստանը կարող է պատժել Բաքվին ուկրաինական պատերազմում Ուկրաինային աջակցելու համար։ Ընդ որում, այս մտքերի շրջանառումը առավել տարօրինակ է այն իրողության ֆոնին, որ Պուտինը Կրեմլում հյուրընկալեց Ալիևին ու նրա հետ ստորագրեց դաշնակցային հռչակագիր։ Այո, դրանից հետո Ալիևը մարդասիրական օգնություն ուղարկեց Ուկրաինա։ Դրանից հետո Բաքվում եղան ու շարունակվում են հակառուսական ակցիաներ, որոնցում հնչում են հակապուտինյան կոչեր, բայց Ռուսաստանին ու Պուտինին դա չի հետաքրքրում։ Նրան հետաքրքիր էր Ալիևի ստորագրությունն ու հավաստիացումը, որ ուկրաինական ռազմարշավի ընթացքում Բաքուն չի դառնա թիկունքից հարվածի գործիք։ Այդ հավաստիացման դիմաց էլ Բաքուն Պուտինից ստացել է Ուկրաինայի ու Արևմուտքի հետ իր հարաբերությունները պահպանելու իրավունք։ Ինչ խոսք, իրավիճակը ենթակա է փոփոխության, եթե տեղի ունենա ուժերի բալանսի էական փոփոխություն և Ռուսաստանը տկարանա այնքան, որ Բաքուն իրեն թույլ տա զգալ որևէ պարտավորությունից ազատ։ Բայց այդ դեպքում առավել ևս անհնար է պատկերացնել, թե տկարացած Ռուսաստանը Բաքվին պատժելու է պատերազմի հետևանքով Արցախի կորցրած տարածքները հետ վերադարձնելով։ Եվ ուրեմն, ինչու միջազգային այս լարված իրադրության պայմաններում հանրությանը փորձել սնուցել նոր միֆերով, կտրելով իրականությունից։ Մեդիալաբի հարցերին պատասխանել է թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանը։ Ռուս-ուկրաինական պատերազմում Թուրքիան կարծես թե չեզոք դիրք է գրավել։ Ինչպես հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարը, իրենք այն բացառիկ երկրներից են, որ երկու կողմի հետ էլ ունեն լավ հարաբերություններ, հետևաբար չեն կարող որևէ կողմի առանձնացնել։ Թուրքիայի նման դիրքորոշումն ինչով եք բացատրում։ Ինչպես ռուսական կողմն է ասում, դա հատուկ գործողություն է, ոչ պատերազմ, որում Թուրքիան բնավել չեզոք դիրքորոշում չունի, որովհետև նա բազմիցս հայտարարել է, որ ինքը հավատարիմ կլինի ՆԱՏՕ-ի բոլոր գործողություններին, եթե ծավալվեն Ռուսաստանի դեմ։
Թուրքիան փորձում է ներկայանալ որպես չեզոք, որովհետև տնտեսական շահեր ունի Ռուսաստանի հետ, բայց այստեղ կա նաև Մոնտրոյի պայմանագրի խնդիրը։ Թուրքիան հայտարարեց, որ ինքը հավատարիմ կլինի այդ պայմանագրին ու համաձայն դրա փաստորեն փակեց Բոսֆորն ու Դարդանելը երկու երկրների նավերի համար։ Թուրքիան նաև հայտարարեց, որ ռազմանավերն իրավունք ունենան անցնել Բոսֆորով ու Դարդանելով, եթե նրանք մաս են կազմում Սև ծովում գտնվող նավատորմերի։ Հայտնի է, որ Ռուսաստանը բացի Սև ծովից այլ վայրերում էլ ունի նավատորմեր, ի տարբերություն Ուկրաինայի։ Փաստորեն, Թուրքիայի այս գործողությունն ուղղված է հիմնականում ռուսական նավերի դեմ։ Կարծում եմ, որ այս գործողություններն ուղղված են Ռուսաստանի գործողությունների դեմ ոչ միայն Սև ծովում, այլ նաև Ռուսաստանի դիրքերի թուլացմանը Սիրիայում։ Հայտնի է, որ Սիրիայում ռուսական զինված ստորաբաժանումները հիմնականում սնուցվում են ծովային ճանապարհով, Բոսֆորով ու Դարդանելով, այնպես որ սա թուլացնում է նաև Ռուսաստանի դիրքերը Սիրիայում։ Իսկ այս հաշվարկը, վստահ եմ, Թուրքիան կատարել է, որովհետև նա էլ Սիրիայում ունի իր շահերը։ Մոտ 1 ամիս առաջ նա պատրաստվում էր 4-րդ ագրեսիվ գործողություններն իրականացնել Սիրիայի դեմ, բայց ռուսական ճնշման ներքո դա չարեց։ Իսկ հիմա այս հնարավորությունն օգտագործում է, որ թուլացնի ռուսական զինված ստորաբաժանումը, որպեսզի իր դիրքերն ուժեղացնի Սիրիայում ու այն օկուպացված տարածքներում, որոնք իր վերահսկողության տակ են։ Չեմ կարծում, որ կմասնակցի պատժամիջոցներին, որովհետև դրանք առաջին հերթին իրեն են վնասելու, բայց փորձում է օգտվել այս իրավիճակից ու իր շահերն առաջ տանել, ինչը և սպասելի էր։ Ռուս-ադրբեջանական դաշնակցային հռչակագիրը խոչընդոտ լինելու է, որ Ադրբեջանը այժմ առիթից օգտվի ու դիմի սադրանքների։ Համոզված եմ, որ Ռուսաստանն Ադրբեջանի վրա ճնշում է գործադրել, որպեսզի վերջինս ստորագրի այդ հռչակագիրը, որովհետև Ռուսաստանը տեսնում էր, որ իր դիրքերը թուլանում են Հարավային Կովկասում ու իր դիրքերը թուլանում էին նաև ադրբեջանական էլիտայի շրջանակներում։ Դրա համար էլ Ռուսաստանը որոշեց, որ քանի ուշ չէ Ադրբեջանին փորձել պահել գոնե որոշ չափով իր ազդեցության ոլորտում, մանավանդ Շուշիի հռչակագրից հետո։ Թուրքիան Ադրբեջանում այնքան է ուժեղացրել իր դիրքերը, որ դժվար թե Ռուսաստանին հաջողվի երկար ժամանակ Ադրբեջանին պահել իր ազդեցության ոլորտում, այնպես որ ռուս-ադրբեջանական հռչակագիրն ուղղակի ժամանակավոր էֆեկտ կտա, ժամանակավորապես կկանգնեցնի կամ կթուլացնի Թուրքիայի ազդեցությունը Ադրբեջանի վրա։ Եթե Թուրքիան որոշի մեր տարածաշրջանում լարվածություն մտցնել Ադրբեջանի միջոցով, դա կանի Հայաստանի թե Արցախի սահմաններում։ Չեմ բացառում, որ դա լինի Արցախում, ուղված ռուս խաղաղապահների դեմ։ Դրանով իսկ հող նախապատրաստեմ, որ Ադրբեջանը հետագայում պահանջի ռուս խաղաղապահների դուրսբերումն Արցախից։ Կարծում եմ, դա Թուրքիայի ստրատեգիական նպատակների մեջ է մտնում։ Իսկ Հայաստանի սահմանին չեմ փորձելու լուծել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը։ Այս պայմաններում դեռ չէ, բայց իմ նշած այս սադրանքները պետք է տանեն դեպի այդ խնդրի լուծումը։ Սակայն դա հիմա չի լինելու, որովհետև կսպասեն տեսնելու, թե ինչպես են իրադարձությունները զարգանալու առաջիկա տարիներին, որովհետև մենք հիմա մտել ենք այնպիսի խոշոր աշխարհաքաղաքական փոփոխությունների փուլ, որի արդյունքները դեռ պարզ չեն։